Սաուդյան Արաբիան, ապա նաև Բահրեյնը, Սուդանը հայտարարում են, որ անհապաղ խզում են դիվանագիտական հարաբերություններն Իրանի հետ։ Գերեգերեկոյան Սաուդյան Արաբիայի արտաքին գործերի նախարար Ադել Ալ-Ջուբիրը Իրանի դիվանագիտական ներկայացուցչությանը 48 ժամ հատկացրեց երկիրը լքելու համար։ Սաուդյան Արաբիան հետ է կանչել Իրանում հավատարմագրված դիվանագիտական բոլոր ներկայացուցիչներին։ Նախորդին հարյուրավոր ցուցարարներ ողոքել են Սաուդյան Արաբիայում Շիա 56-ամյա ազդեցիկ հոգևորական Նիմր ալ-Նիմրին մահապատժի ենթարկելուց։ Նա ձերբակալվել էր 2012 թվականին արաբական գարնանը հաջորդած ներքաղաքական հուզումների ֆոնին ահաբեկչության մեղադրանքով։ Շիաների շրջանում մեծ հեղինակություն վայելող հոգևորականի մահապատժից բորբոքված ցուցարարները գրոհել էին Թեհրանում Սաուդյան Արաբիայի դեսպանատան վրա քարեր և մոլոտովյան կոկտեյլներ նետել։ Դեսպանատան շենքի մի մասն այրվել էր։ Իրանի նախագահ Հասան Ռոհանին դատապարտել էր թե մահապատիժը, թե դեսպանատան վրա հարձակումը։ Մենք վճռական ենք տրամադրված, որպեսզի թույլ չտանք, որ Իրանը խարխլի մեր անվտանգությունը, ստեղծի կամ հաստատի ահաբեկչական օջախներ մեր կամ մեր դաշնակիցների երկրներում, հայտարել է Սաուդյան Արաբիայի արտաքին գործերի նախարար Ադել Ալ-Ջուբիրը։ Սաուդյան Արաբիայի սկսած գործը շարունակելով Բահրեյնի կառավարությունը նույնպես երկիրը լքելու համար իրանցի դիվանագետներին 48 ժամ տվեց այսօր, Իրանին մեղադրելով արաբական երկրների միջև վտանգ անգավոր խառնակչություն սերմանելու մեջ։ Իրանի դեմ դուրս եկած հաջորդ երկրի Սուդանի արտաքին գործերի նախարարությունը տարածեց հաղորդագրություն, հստակեցնելով որոշման պատճառը մեջբերում։ Ի պատասխան Թեհրանում եւ Մաշհոդում Սաուդյան Արաբիայի դեսպանատների վրա բարբարոս հարձակումների Սուդանն անհապաղ խզում է հարաբերությունները Իրանի հետ, հայտարարեց Սուդանի արտաքին գերատեսչությունը։ Բահրեյնին եւ Սաուդյան Արաբիային սահմանակից արաբական միացյալ Էմիրությունների որոշումն է ազեցնել Թեհրանում ներկայացուցչությունը եւ կրճատել իրանցի դիվանագետների թիվը երկրում։ Իրանի արտաքին գործերի նախարարի խոսնակ Հոսեին Ջաբեր Անսարին Սաուդյան Արաբիային մեղադրել է տարածաշրջանում բախումների եւ լարվածության աճին նպաստելու մեջ։ Մինչ այդ Իրանի հոգևոր առաջնորդ Այաթոլա Ալի Խոմենեին համոզմունք էր հայտնել, որ Սաուդյան Արաբիային սպասվում է աստվածային հատուցում։ Լիբանանյան Հզբոլահ արմատական խմբավորման առաջնորդ Հասան Նասրալան Սաուդյան Արաբիային մեղադրել է մահմեդականների շրջանում քաղաքացիական պատերազմ հրահրելու փորձերի մեջ հետնորդներին զգոնության կոչ է արել։ Իրաքի վարչապետ Հեյդար Ալ-Աբադին նույնպես անհանգստություն է հայտնել, որ Շիա հոգևորականի մահապատիժը բացասական հետևանքներ կառաջացնի։ Պաշտոնական Վաշինգտոնը Սաուդյան Արաբիայի իշխանությանը հորդորել է հարգանքով վերաբերել ընդդիմության տեսակետներին։ Վաշինգտոնի հորդորն է տարածաշրջանի ղեկավարներին խելամիտ քայլերով խուսափել բարդություններից։ Լարվածության աճն անընդունելի է համարել նաև Եվրամիության արտաքին հարաբերությունների և անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ֆեդերիկա Մոգերինին։ Հաշտեցման կոչով հանդես են եկել նաև պաշտոնական Փարիզն ու Բեռլինը։